Հայկական եւ իտալական բարեկամության մասին երգ իտալյանսկի է արմյանի է Lasciante mi cantare Onne sono piane Con la chitarra in mano Lasciante mi cantare Cia, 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 cia Sonun, sonun ești pe șigarul Habesov, hai avari, e? E ne, crasna dar te, e? Armenia, no! Yes! Мы кавказские мужчины, не абхазы, не грузины, ходим до Чаи и Габани, итальянские армяне, итальянские армяне, рядом мы станем, скажем, за Մեր ռեպերտուարում կոնկրետ ոճային առանձնահատկություն մենք չունենք, որ կոնկրետ ոճ նշեմ, որովհետև մեր հիմնական ոճային առանձնահատկությունը կայանում է նրանում, որ մենք գյումրեցի ենք և ներկասնում ենք մեր երկրը գյումրվա բարբարով, գյումրվա կոլորիտով և գյումրվա ամեն ինչով, որովհետև իմ կարծիքով կարելի է որպես ոճ առանձնացնել հենց գյումրվա բարբարը, որովհետև Ես երաժշտական ասպարեզում Հայատ պրոջեկտը յուրովին թելադրում է իր ոճը, իր տեսակ, իր առանձնահատկությունը։ Մեր հետ է կապված, մենք ինքներս բոլորս հումորային, շատ դրական մարդիկ ենք ու դրանով պայմանավորված են նաև մեր երգերը, մեր տեսահոլովակները, ընդհանրապես մեր տարածած աուրան։ Եվ բացի այդ ամեն ինչից ուզում եմ
առանձնահատուկ նշել Ռուբեն Մխիթարյանին, ով մեր երկերի հեղինակն է, մեր երաժշտությունների հեղինակն է, ամեն ինչի հեղինակն է, որովհետև Մխիթարյանն ու Ռուբենը գրում են այնպիսի բառեր, գրում են այնպիսի երաժշտություն, որ միանգամից կպնի մարդու սրտին, մարդու հոգուն, և մարդիկ ուղղակի այդ երկերը լսելու շատ չմտածեն։ Չեմ կարող ինձ այդպես նշել, որ իրական փաստերի վրա են հիմնված, որովհետև մի երգը սիրո մասին է, մի երգը կատակ երգ է, մի երգի մեջ ընդհանուր տարբեր կադրներ են հայտնվում, կատակներ, բոլորը վերծված են հենց զուտ կյանքային օրինակներ են։ Ganzeri Hamar. This is love. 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 Բարի, ես քեզի կարոտնամ գնույնիսկ ու կողքից, սիրահարված եմ դաժը ցերեկվա շողքիդ, ես այլ ուգի նման սիրեմ գքու հոգիդ, սիրտը սոր խոսար քեզի կսեր բարև, ամեն զանգի մեջ քո զանգածդ ես կզգամ, քանի կաս դու ես էլ գիտես սոր կողքդ կամ, ու թե երտասք ու հետևիցդ ես քու կամ, ես քու կամ, ես քու կամ, քեզի մոտ վազել լա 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 լա, քեզի պատտվել լա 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 լա, քեզի համբուրել լա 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 լա, այ հենց դի գսերը, this is love, քեզի կարոտ է լա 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 լա, քեզի երազ է լա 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 լա,
sigur gure la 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 la. Ai hands up di che sera. This is love. This is love. Pare milione di mecic che te lem ches hasif. I mia xernes bazzariku exclusiv. Kuzes kentron abri, kuzes abri masiv. Kides or mi spasem gë orës e spalev. Arranc ke zi arev, nic horeg, nic erav. Arranc ke zi aqkeris me që ka kërav. Arranc ke zi siro jerker se nam borat. Ku kam arat. Ke zi mot vase la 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 la. Ke zi patët ve la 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 la. Ke zi ham pure la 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 la. Ai enca di ke sera, this is love. Ke zi karote la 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 la. Ke zi erase la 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 la. Ke zi gurgure la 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 la. Ai enca di ke sera, this is love. This is love. E kek barse tsapare. Ես աշխարում ամենա շքնաղ զգացմունքի համար, եկեք բարձր ծափարին, սիրո համար! Քեզի մոտ վազե լա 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 լա, քեզի փաթաթվե լա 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 լա, քեզի համբուր է լա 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 լա, այ հենց ադիկ է սերը, this is love, քեզի կարոտ է լա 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 լա, Che si era se la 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 la, che si curcure la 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 la. Ai enza di che sera, this is love, this is love. Barcer zapere siro hama! Hayat Project-ի մեր ծանոթությունը եղել է ավելի շուտ, քան Hayat Project-ի որպես band սկիզբը, որովհետև տղաները մինչև Hayat Project-ը արդեն ունեին իրենց band-ը, իրենք նվագում էին միասին, ընկերություն էին անում, եւ հետո ծանոթացել եմ արդեն ես իրենց հետ եւ սկսել ենք որպես Hayat Project մեր համագործակցությունը։ Hayat ռեստորան գոյություն ուներ Գյումրիում, որին պետք էր band եւ համապատասխանաբար Hayat Music Hall-ում առաջացած բենդի անունը դրվեց Hayat Project։ Ինչպես ասացի, հենց Hayat Music Hall-ում եղել են մեր առաջին համերգները եւ մենք հիմնականում հիմա էլ Hayat Music Hall-ում ենք ելույթ ունենում շատ հաճախ։ Հետո համերգներ արդեն սկսեցինք ունենալ Երևանում, հետո արդեն արտերկրում, հիմա արդեն Ռուսաստանում, Ամերիկայում ենք ունեցել համերգներ եւ պլանավորում ենք շատ տարբեր երկրներում ունենալ համերգներ։ Kefenkanum sirelis Kefenkanum meg bolores miasi Kefenkanum sirelis Kefenkanum meg yeku yere chos Hey Bolores erkera verevu Մեր ոնցով հավաքվել ուտում ենք խմում Հայերիս լավ կեպանող չեկը աշխարում Մենք երգում ենք ու պարում Երևանից լոս Սիրուն աղջիկ է բուրհոս Մեկ, երկու, երջոս Քեֆ ենք անում սիրելիս Քեֆ ենք անում մենք բոլորս միասին Քեֆ ենք անում սիրելիս Քեֆ ենք անում մենք բոլորս միասին Ձերքերը բարձր։ Շապատը մեկ օր թե քուս կարգին քե բարեք, մի մնացեք սուսու բուսան մորս բարեք, թող լսվի ձայները մեր Երևանից լոս։ Բերվում տղա եկոր հաս։ Մեկ, երկու, երջոս։ Քեֆ ենք անում սիրելիս, Քեֆ ենք անում մենք բոլորս միասին, Քեֆ ենք անում սիրելիս, Քեֆ ենք անում մենք բոլորս միասին, Քեֆ ենք անում սիրելիս, Քեֆ ենք անում մենք բոլորս միասին, Քեֆ ենք անում սիրելիս, Քեֆ ենք անում մենք բոլորս միասին։ Եղանակի տեսություն փոքրիկից Հավլաբարում ձյուն է գալիս Ես քչին գալա դուտի Լեխանովում պայծառոր է Ինձ քեզանից բաժանողը Ցավը տանեմ դիպ մերը դեմ Եկեք երկեք միասին երկում ենք գնացի
ինձ քեզանից բաժանողը, ցավը տանեմ դիտմենը դեր մեղավորը. Ինչպես է Շնորհակալություն։